ովքեր ծնվել են ջրհոսամած տեղությամբ, եկեք տեսնենք ինչպիսի իրադարձություններ է սպասվում, ովքեր ծնվել են ջրհոս համաստեղության ներքո ամբողջ մայիս ամիսը 2025 թվականին։ Ընդհանուր ֆոնը ջրհոսների համար, տեսնենք, սիրային, անձնական այստեղ, գործնական, ֆինանսներ, սիրելի ջրհոսներ, ձեր կյանքում սպասվում են փոփոխություններ կապված է լինելու։ Շատ ջրհոսներ կարող են պարզել, սա ամուսնական, հա, ովքեր ամուսնացած էին, հարցեր, որոնք որ երկար ժամանակ ձեզ հանգիստ չէին թողնում, կապված ձեր ամուսնու հետ, հնարավոր է դուք ցանկանաք բաժանվեք մայիս ամսին։ Իզուր չի, որ ասում են մայիս, վայիս, հա։ Իսկ շատերը հնարավոր է այլ ուրեմն պարտնյորի հանդիպեն իրենց կյանքում, ով կարող է հայ չլինել, այլ մշակույթի, այլ ուրեմն ռելիգիայի և մի խոսքով պարտնյորը այլ ազգից կարող է լինել։ Այստեղ ֆինանսների, գործնականի հետ կապված բացահայտումներ դուք կարող եք անել, ինչ որ մեկը հնարավոր է ձեզ համար պատրաստվում է թակարդ, դուք այդ մարդկանց կբացահայտեք, ինչ որ ձեզ համար կլինեն նոր առաջարկներ, մի շտապեք այդ առաջարկները ընդունեք, որովհետև այդ առաջարկները ինչ որ մարդկանց ձեռքի գործը կարող է լինել, ովքեր ցանկանում են, դուք կպատրեք, հա, մի խոսքով այդ մարդկանց երեսը, ովքեր ցանկանում են ձեզ իրենց թակարդը գցել։ Դա նաև կարող է լինել մոգության հետ կապված, որ ոչ մի կապ չունեն տարո քարտերը և այլ, կարող են ձեզ խաբել։ Այդ մարդիկ իրենք իրենց լավ զգալով, բայց ոչ դուք ձեզ լավ զգալով, հա, տուժվելով այդ մարդկանց ձեռքը։ Ինչու՞, որովհետև կարող է վերջում պարզվել, որ այդ մարդիկ խաղում են ընդամենը, ասում են, հա, կյանքը խաղ է, կյանքը բեմ է, մարդիկ խաղում են, կլոունների մասին է խոսքը, ինքներդ եք տեսնում, խաբեբաների, որոնք միայն իրենց համար լավ լինի, բայց ոչ ձեզ համար։ Կարող են նաև ձեզ ծրագրավորել, դրանից էլ զգույշ եղեք։ Սիրո հարաբերություններում այստեղ լավ փոփոխություններ կարող են լինել, նաև լավ փոփոխություններ ֆինանսների հետ կապված, եթե դուք չշտապեք ինչ որ այսպիսի առաջարկներ ընդունեք կամ ձեզանից կարող